Շիրակի մարզի Աղին բնակավայրի տարածքում այսօր ապրիլի 10-ին տեղի ունեցած ավտովթարի հետևանքով զոհվածներից 4-ը Շիրակի մարզի Ջրառատ գյուղից էին, նույն ընտանիքից։ Ջրառատի գյուղապետը Սևակ Խաչատրյանը հայտնեց, որ զոհվածներից մեկը իր հորեղբոր տղան է։ Հիշեցնենք, որ այսօր ժամը 11:51-ին ՆԳՆ 112 օպերատիվ կառավարման կենտրոնը ահազանգ է ստացել, որ Շիրակի մարզի Աղին բնակավայրի մոտակայքում մեքենաները կիսաշրջվել են, ներսում կան երեխաներ։ Պարզվել է, որ բախվել են BMW և Opel մակնիշի մեքենաները։ Մահացել է 6 քաղաքացի, իսկ 3 երեխա տեղափոխվել է բժշկական կենտրոն։ Առողջապահության նախարարությունից հայտնել էին, որ Հանրապետական շտապօգնության ծառայության միջոցով 5 երեխա հոսպիտալացվել է, որոնցից երկուսի կյանքը ցավոք փրկել չի հաջողվել։ Կազմակերպվում է տուժած 3 երեխաների տեղափոխումը երևանյան բուժհաստատություններ։ Մյուս տուժածների առողջական վիճակը գնահատվում է ծանր և ծայրահեղ ծանր, գտնվում են վերակենդանացման բաժանմունքում։ Պատահարներից գրանցվել է 6 քաղաքացու մահ։ Նախնական տեղեկություններով BMW-ն և Opel ավտոմեքենաները հանդիպակաց դուրս են եկել, բախվել են միմյանց, որի հետևանքով BMW-ն գլորվել է ձորը։ Դեպքի առիթով նախաձեռնվել է քրեական վարույթ։